Փետրվարի երկրորդ տասնօրյակի վերջում Վիեննա քաղաքի շրջակայքում գտնվող մի գյուղաքաղաքում պիտի տեղի ունենար եպիսկոպոսաց ժողովը եւ Նիկոլ Փաշինյանը իշխանության պրոպագանդան չի էլ թաքցնում դա, ամեն ջանք գործադրում է այդ ժողովի անցկացումը վիժեցնելու նպատակով։ Տարբեր վերսիաներ կան, ինչի է նա վախենում այդ ժողովի հրավիրումից։ Ես ամենաարժանահավատը համարում եմ այն, որ նա չի ուզում այդ ժողովի հրավիրումը, որտեղ այդ ժողովը ակնհայտ կդարձնի, որ չնայած ճնշումներին ու ռեպրեսիաներին, բարձրագույն հոգևորության զգալի մասը հավատարիմ է մնացել Մայրաթոռին, վեհափառին։ Բացառիկ, աննախադեպ, բացասական իմաստով փաստի հետ գործ ունենք, երբ որ այս պահի դրությամբ 10 արքեպիսկոպոս եւ եպիսկոպոս մեր երկրում ունեն մեղադրյալի կարգավիճակ, որից 4-ը անազատության մեջ են գտնվում, այսինքն հակաեկեղեցական, հակասահմանադրական կամպանիան հասել է պիկին։